Հարգելի պարոն նախագահ, ողջունում եմ ձեզ և ձեր պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունում առաջին պաշտոնական այցով։ Նախ ուզում եմ ևս մեկ անգամ շնորհավորել ձեզ եղբայրական Վրաստանի նախագահի պաշտոնում ընտրվելու առիթով և հաջողություն մաղթել ձեզ այդ պատասխանատու պաշտոնում ի բարօրություն եղբայրական Վրաստանի, մեր երկկողմ հարաբերությունների և մեր տարածաշրջանի։ Դուք գիտեք, թե որքան ենք կարևորում մենք Վրաստանի հետ մեր երկկողմ հարաբերությունները, և մենք արդեն ռազմավարական գործընկերության մակարդակի ենք հասցրել մեր հարաբերությունները, և դա, կարծում եմ, մի քայլ է, որը արտահայտում է մեր երկարաժամկետ մտադրությունները։ Միշտ ասել եմ և շարունակում եմ մնալ այն համոզմունքին, որ Վրաստանը և Հայաստանը ունեն ընդհանուր շահեր և պետք է մեր հարաբերությունները կառուցել այդ շահերի վրա։ Իհարկե, իմ համոզմամբ այդ շահերը տեղավորվում են նաև մեր տարածաշրջանի, Հարավային Կովկասի երկարատև զարգացման շահերի համատեքստում, և ուրախ եմ ձեր այցի համար, որ այսօր նաև այդ շրջանակի երկկողմ հարաբերություններին վերաբերվող հարցեր քննարկելու առիթ կունենանք։ Կրկին ողջունում եմ ձեզ, բարով եք եկել։